Դեռևս իրար չճանաչող հարևաններն են շտապում այն շինհրապարակ, ուր իրենց երազանքների տունն է կառուցվում։ Նոր Հաճըն քաղաքում վերհառնող Սափֆիր բազմաֆունկցիոնալ համալիրում բաց դռների օր է։ Սափֆիր նախագծի վաճառքով բացառիկ իրավունքով զբաղվող Red Invest Group ընկերությունն է ջերմ մթնոլորտում հավաքել Երևանից հեռու, բայց Երևանին այսքան մոտ կառուցվող բազմաֆունկցիոնալ համալիրի իրական ու պոտենցիալ գնորդներին, որ սեփական աչքերով տեսնեն լայն թափով ընթացող շինարարական աշխատանքները։ Երկու մասից է բաղկացած երկրորդ մասնաշենքն է, առաջի ոնց որ հատվածը մի կտորը արդեն գրեթե ավարտուն վիճակում է մոնոլիտի մասը, 12 հարկանի է շենքը և 12-րդ հարկի արդեն վերջին հարկի մոնոլիտն են լցնում։ Մյուս հատվածի արդեն 7-րդ հարկում է հասել մոնոլիտային աշխատանքները։ Այն աշխատանքները, որոնք կատարում են շատ բարձր կուլտուրայով։ Շինհրապարակում տեղադրել ենք անմիջապես բետոնի արտադրության փոքրածավալ գործարան, որը մեզ անմիջապես թույլ է տալիս շատ արագ ապահովել մատակարարումը առանց լոգիստիկ պրոբլեմների։ Սափֆիրը Նոր Հաճնին նոր լուծումներ է տալիս։ Բազմաֆունկցիոնալ համալիրը նախկին արտադրական տարածքի վերակառուցման մի մասն է կազմում։ Նախագծի ընդհանուր հողատարածքի մակերեսը 11,237 քառակուսի մետր է, որտեղ նախագծվում է կառուցել բազմաբնակարան շենքեր, IT պարկ, առևտրային և գրասենյակային տարածքներ, մարզադաշտ, թենիսի կորտ, ֆուտբոլի և բասկետբոլի դաշտ։ Քաղաքաշինական ծրագրերի իրականացումը Երևանից դուրս շատ ավելի ողջունելի է, պայմանավորված այն հանգամանքով, որ զարկ է տրվում մարզերի համաչափ զարգացման կարևոր գաղափարին։ Նախագիծը էկո միջավայրում է գտնվում, էկոլոգիապես մաքուր հատվածում է, Երևանի շատ մոտ է, բայց Երևանից դուրս է, որի շնորհիվ նաև ամեն դեպքում գները ավելի հասանելի են, ավելի շատ ոնց որ մարդիկ կարող են իրենց թույլ տալ գալ, նայել և ընտրել իրենց ոնց որ ապագա բնակարանը։ Բնակարանների վաճառքներն այս պահին ակտիվ ընթանում են։ Սափֆիր բազմաֆունկցիոնալ համալիրից բնակարանների ձեռքբերումը հնարավոր է կանխիկ, փուլային վճարման տարբերակով և հիպոթեքային վարկավորման միջոցով։ Եկամտահարկի վերադարձի օրենքն այստեղ գործում է։ Իսկ որ ամենակարևորն է, Սափֆիր բազմաֆունկցիոնալ համալիրն ունի հատուկ առաջարկ, որի շրջանակում կարող եք ձեռք բերել բնակարան բացառիկ 0% կանխավճարով։ Երկրորդ մասնաշենքի, որի կառուցապատումն է ընթանում հիմա ակտիվ, մոտ 70% և ավելի բնականների վաճառված է, այնպես որ պետք է շտապեն, որպեսզի հասցնեն։ Սա մեր հանրապետության լավագույն մարզերից մեկն է, տեղանքը շատ կարևոր է, բնությունը, ջուրը, օդը, մաքուր, հյուսիսային կողմն է հանրապետության, շատ կարևոր է ու բնակավայրը շատ բարձրադիր գոտում է գտնվում, հաճելի տեսարանով, շրջակա միջավայրը շատ կարևոր է, դրա համար որոշեցի ձեռք բերել այստեղ։ Ի դեպ, Սափֆիրում բաց դռների օրը Զատկի տոնին էր կազմակերպվել։ Ընտանեկան ջերմությունը այս համալիրի բնակիչները զգացին դեռ իրենց բնակարաններ չտեղափոխված։ Ավանդույթի համաձայն ձու կռվացրեցին նոր հարևանները, իսկ հաղթողների համար Սափֆիրի վաճառքով զբաղվող Red Invest Group ընկերությունն անսպասելի անակնկալ էր պատրաստել։ Բնակարանի 15% զեղչի համար ծափահարություններ ձեր ապագա հարևանն ա լինել։ Լևոն ջան, ձեզ էլ փոխանցում ենք ավտոկայանատեղի ձեռք բերելու համար հատուկ գնաչացում։ Սափֆիրի շինաշխատանքները ընթանում են ժամանակացույցին համընթաց, շեղումներ չկան։ Առաջին մասնաշենքը ավարտուն կլինի արդեն այս տարեվերջին։ Սափֆիրը Նոր Հաճնի սրտում դեռ փայլելու է։